Ես Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի կողքին եմ։ Նրանց հայտնում եմ իմ աջակցությունը, իմ համերաշխությունը։ Քաղաքական հայացքները, անձնական խնդիրները կամ պրոֆեսիոնալ հարցերը այստեղ կապ չունեն։ Դա շատ սկզբունքային հարց է։ Տեսեք, եթե նրանց պաշտպանեն միայն ՀՀԿ-ականները եւ սերժականները, եթե հոգեվորականներին պաշտպանեն միայն հոգեվորականները, չնայած ես գիտեմ հոգեվորականներ, որոնք հալածողների, հետապնդողների եւ ոչ թե հալածվողների եւ հետապնդվողների կողքին են։ Եթե դաշնակցականներին պաշտպանեն միայն դաշնակցականները, եթե հետագայում ԿՊ-ականներին պաշտպանեն միայն ԿՊ-ականները, այդպես էլ է լինելու, վստահ եմ։ Դա չի լինի սկզբունք, դա կլինի թայֆայականություն, կուսակցականություն եւ որևէ էֆեկտ չի ունենա։ Սկզբունքը պետք է մեկը լինի. կանգնել բոլոր անհիմն, անարդար հալածվողների, անարդար հետապնդվողների կողքին։ Իսկ նրանք, ովքեր հարձակվում են հետապնդվողների վրա, հալածվողների վրա, նրանք ինձ հիշեցնում են Քիպլինգի հայտնի գրքի հերոսին, Բորենի տաբակին, որը կծում է, հետո փախնում է, պահկվում է Շերխանի հետևից։ Իսկ Շերխանը տվյալ դեպքում նիկոլական ԱԱԾ-ն են, նիկոլական ոստիկանությունը, նիկոլական դատախազությունը, քննչական մարմինները եւ դատարանները։